Արմենիան Հայաստանի պետական հեռուստական լրի հետ հական թողարկում է փարեցիզի։ Արմենիան Հայաստանի զավակները Ավակ Նազարյան, Արմենիան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Բաքվի իշխանությունները Արցախ Հայաստան միակ ճանապարհը փակել են բետոնի արգելապատնեշով։ Մենք չենք կնահանջի, որ փինիկ ժողովուրդն ու եվրոպական քրիստոնեական ժառանգությունը ճնշվի Լեռնային Ղարաբաղի դրախտային հողեն։ Արմեն Քևորքյան։ Բանի մշակական ժառանգությունը կպահպանվի նվիրյալ հայաստանքերով։ Մշակութ Արեմեդյան Հայաստանի մեջ կեսացիներու պար։ Աջանքցին Արեմեդյան Հայաստանի հեռուստակայանին։ Հայն ամեն տարեվերջին Ավոնազարյանը կտաներ մեդալներով լուսանկարելու։ Ամեն հաջորդ տավա լուսանկարի մեջ մեդալները միանգամից քանի միով կավելանային ու հիմնական ոսկե կլային։ Ֆրանսկամարտը մրցումներին առանց մեդալի չէր վերադառնար։ Այս անգամ էլ մեդալներ հանձվեցան, բայց առանց ավոյի, հետ մահու։ Մանչի մարտական խաչի առաջին աստիճան ու արիության համար մեդալները տուն բերեց հայրը։ Ավակ Նազարյան Հայաստանի ֆրանսկամարտի չեմպիոն էր, դեռ փոքր էր անորոգ մարզեր հայրը Արթուրը, որը նույնպես ֆրանսկամարտի գե եղել։ Մանչին հարցով խիստ էր, պահանջ կոտքի էր, որ ավոյի մեծ ապագա ու լուրջ հաղթանակներ կսպասեին։ 10 տարեկան են սկսվեցան ավոյի մրցումներն ու հաղթանակները։ 2020-ի հուլիս 6-ին ավոն ընդունվեցավ ֆիզկուդ ինստիտուտ, հուլիս 7-ին զորակոչվեցավ փանակ։ Հայն գարաչակեր կես տարով հետաձգել մեկնումը, գնալ ցմերային զորակոչով, սակայն ավոն թեմեր։ Ավոն կսպասեր ծառայության ավարտին, որ շարունակեր ֆրանսկամարտը։ Սպորտային մեծ նպատակներ ուներ՝ Հայաստանի երկրագունը բարձրացնելու և միջազգային մրցումներու ատեն։ Գծարայի ճրական դիպուկահար հետախույզ էր։ Դակիքի զուգադիպությամբ հայտնի հետախույզ է եղել նաև ավոյի նախապապը Ավակը։ Գսեն ընտանիքի զինվորներն է, քանի մա անգամ թուրքերը ձերքն են կեր, բայց ամեն անգամ կարողացել է թուրս բրսնել։ Թուրքերն ավնտրել են շնչիլ կտրող։ Ավոն ուժեղ կամային բնավորություն ուներ, չնայած բրոնզկի ուժին կռվարար չէր, զուսպ, հանգիստ, բայց չէր թողնի զինքը խեղճացնել։ Հորաքույրին գսել բանակներ թալու առաջին օրվան է, ոչ մի գանգատ կամ դժգոհություն չէին լսեր։ Ընդամենը 2.5 ամսվա ծառայող է, երբ պատերազմը սկսավ։ Ընտանիքը կգարձե, որ նորակոչիկները պատերազմական գործողություններում չեն մասնակցի։ Ավոն ալ փանմը չէր պատմի։ Չէր ասել, որ պատերազմի առաջին ժամերեն յուրանք արդեն թեժ կռվի մեջ էին եղել։ Ավոն վերջին անգամ տուն զանգարեց օկտեմբեր 12-ին, արդեն տեղափոխվել էր Հադրուտ, ու լրացան զանգերը, քանի մոր անց մարտական ընկերները մեկը տուն զանգահարեց, ասավ. Անօթաչուի հարված են էր։ Չհավատացին, ավոյի մայմինը չէր գտներ, ոստի հույսը չէին կորցնի, միգուցե վիրավոր է։ Մոտ մեկ ամիս հայրը կփնտրեր մանչը բոլոր հիվանդանոցները, դիարձարանները։ Նոյեմբեր 21-ի առավոտյան հույսն ալ մեռավ, հեռախոսային կողմեն հայտնեցան, ԹՆԹ-ն համընկեր է։ ՀՏԲ-ժողովրդական փորձականության ալ ցույց է տվել հոկտեմբեր 15-ին զոհվեր։ Հայրը մեկնեցավ յուր առաջնեկին, յուր միակ մանչը ճանչնալու։ Գիտեն, որ փանակ մարզումներով ժամանակ ավոյի խաչի թևը կոտրվել էր, ածխաշն ալ ավոյի հետ էր։ Նոյեմբեր 23-ին ավոյի հուղարկավորություն էր, նոյեմբեր 24-ին ավոն 19 տարեկան կդառնար։ Վեսն Արմենիա TV-ին կսկսի անդադարնալ Արևմտյան Հայաստանի ոչնութագամ մշակութային ժառանգությանը։ Ոչնութագամ մշակութային ժառանգությունը հանրության խումբերով ոչ պարագային առանձին անձանց կողմ են, որպես յուրաց մշակութային ժառանգության մաս առաջված կենցաղի մեջ հաստատուն տեղ զբաղեցնող սովորույթներու, ավանդույթներու, ծեսերու, պատկերացումներու, արտահայտման ձևերու, գիտելիքներու, հմտություններու, ինչպես նաև ատոնց առնչվող գործիքներու արականներու ստեղծագործությունների մշակութային տարածքներու ամբողջությունն է։ Ոչնութագամ մշակութային արժեքները սելով նկատի կառնելու ժողովրդական բանահյուսությանը, լեզվին, փարբարներուն և խոսվածքներուն, տեղանուններուն, զինանշանի և ազգային խորհրդանիշներու բովանդակությանը, ավանդական արհեստներուն, ազգային սովորույթներուն, ավանդույթներուն, տոններուն, ծեսերուն, հասարակական կենցաղին վարվեցողության ձևերուն և կանոններուն, ժողովրդական արվեստի տնտեսական գործունեությանը, կենսաբավման մշակույթի հավատալիքներուն, պաշտամունքին գիտական հետազոտություններու արդյունքներուն և մեթոդներուն։ Ոչնութագամ մշակութային ժառանգության օբյեկտին վերաբերող գիտակրթական հաստատություններու, արխիվներու, գրադարանների իրավաբանական ֆիզիկական անձանցքով պահվող տեղեկույթը։ Ոչնութագամ մշակութային ժառանգության պահպանությունը Արևմտյան Հայաստանի մեջ մշակութային պետական քաղաքականության հիմնական ուղղություններն է։ Վերջին տարիներին ոլորտի մեջ հազարթոնք թիթվի և բնիկներ շրջանին ակնհայտ են ոչնութագամ մշակութային ժառանգության նկատմամբ հարգանքի, վերարժևորման և նորվի մեկնաբանություններու միտումներ։ Ադրովոգայությունը նորեթրը բազմապատվող երգի, պարի, ձեռարվեստի, արհեստագործության, ժողովրդական թատրոնի խումբերու, ժառանգության պահպանության իրականացնող Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի գործունեությունը, ծրագիրներու և պլազմաբնույթ միջոցառումների թվաքանակը։ Ներգաշրջային Արևմտյան Հայաստանի պետական քաղաքականությունն ուղղված է ոլորտի պահպանության, պաշտպանության և հարավարչակ իրականացմանը, որը կկարգավորվի Արևմտյան Հայաստանի սահմանադրության, բնիկ ժողովրդների իրավունքների ռոճակակերի և միջազգային համաձայնագիրներու ներառյալ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաձայնագիրներու հիման վրա։
Ադրբեջանը կողմ հունիս 22-ին թիմերը հերթական սադրանքին ու անցավոր գործողությանը բետոնե արգելապատներով փակելով Արցախ-Հայաստան միակ ճանապարհը։ Ասմասին հաղորդ Արցախի տեղեկատվական շտաբը փաստորեն Նիլրմնաբոյնի անցակետ և զրահամեքենաների միջոցով ճանապարհի արգելափակման փակունաժում ցածրական երբով կփակե ճանապարհը, բացարելով ցանկացած տեղաշարժ այդ թվին Գարմիր Խաչի և խաղապահներու կողմեն։ Ըստ դեպքի հերթական անգամ կցուցադրի Բաքվի իշխանություններու հանցավոր նպատակները Արցախի ժողովրդին ամբողջապես մեկուսացնել Արտակին աշխարհին և կիրառել բռնաճնշումների բոլոր մեթոդները, ասված է հաղորդակցության մեջ։ Եվրոպական խորհրդի խորհրդանական վարժողի ամառային նստաշրջանի հունիս 22-ին կայացած նիստին Բերդոյի ճանապարհով ազատ և ավանդակ մուտքի ապահովումը բանաձևի քննարկման շրջանակին մեջ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակության մշտական անդամ Եվրոպական խորհրդի խորհրդանական վարժողի տեղակայան տաճաշրջանային իշխանությունների հարցերով հիմնական զեկուցող Արմեն Գևորքյանի ելույթը հրապարակվել է Եվրոպական խորհրդի խորհրդանական վարժողի պաշտոնական կայքին մեջ։ Ելույթի մեջ մասնարարպես կասվի. Բարոն նախագահ, այսօր ելույթ կունենամ, որպեսզի ապակային ոչ ոք ասե, մենք որտեղ ենք, իմանայինք։ Ժողովրդավարական Եվրոպայի բազմաթիվ կառավարությունները ու քաղաքացիական հասարակության խումբերը եւ քաղաքական շրջանակներու ակնհայտան գործունեության պատճառով Բաքվի ավտոիտար ռեժիմը բավական բացահայտ կերպով եւ գրեթե ամեն օր Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության համար այնպիսի պայմաններ կստեղծե, որոնք քաղաքացիական կյանքն անհնար կդարձնեն։ Այսօր Լեռնային Ղարաբաղի մեջ 120 հայեր դեֆակտո մեկուսացված են քաղաքագիրտ աշխարհին եւ կանգնած են փլաճճման վտանգին առաջ։ Մենք չենք գրնա հանդուրժիր, որ բնիկ ժողովուրդն ու անոր եվրոպական քրիստոնեական ժառանգությունը չնչվել Լեռնային Ղարաբաղի դրախտային հողեն։ Լեռնային Ղարաբաղի մեջ հայերու պատմական ժառանգությունը հիրավի ողջ մարդկության քրիստոնեական եվրոպական քաղաքակրթության հարստություններն այնպես չէ։ Ավելին իմ ժողովուրդի այս նշանավոր ներկայացուցիչներ, ինչպես Իքեն Շարնազնավորը, Անրի Վերնոյը, Քալուստ Գյուլբենկյանը, Չորջի Արմանին, Վենետիկի և Վիենայի հայ կաթոլիկ միջհետարի միաբանությունը և շատ ուրիշներ ալուր ստեղծել և կշարունակեն ստեղծել ժառանգություն, որը կպատկանե Եվրոպային։ Պարոն նախագահ, թույլ տվեք առաջ քաշել այս բանաձևին և առաջարկություններուն կողմ քվեարկելու երկու հիմնական պատճառ։ Նախայն հստակերպով Բաքվի իշխանությունները են կպահանջել դադարեցնել Լեռնային Ղարաբաղի 170 օրյա մարդկային շրջափակումը և կատարել իրենց միջազգային պարտավորությունները։ Երկրորդ, հանձնարարականին մեջ հաշվի կառնվին հայերու թե Բաքվի ղեկավարության կիրառած անցնելու բաժամթերքը և ռետորաբանությունը, ինչը հուսով եմ նախարարներու կոմիտեն կունկնդրի։ Հարգելի գործընկերներ, տարիներ շարունակ մենք ներկայացնենք, որ Բաքվի պետական քաղաքականություն նպատակունի էթնիկ զտումները իրականացնել և հայերու նկատմամբ ապատելություն ու խտրականություն տարածիլ։ Այժմ մասին ՄԿՌ միավորված ազգերու կազմակերպության թատարանը։ Ադիսկ պատճառով կարևոր է, որ մեր կազմակերպությունը խուսափի փաստացի ոչ դուք և պատմականներին անհավաստի պետք պնդումներ են, որոնք կարող են Լեռնային Ղարաբաղը ներկայացնել որպես Ադրբեջանի մաս, իսկ Ստատուս շրջանի ապագան որպես անոր ներքին գործը։ Հարգելի գործընկերներ, հազարամյակներ շարունակ հայերը կպահպանեն իրենց ազգային արժանապատվությունը ինքնությունը, մենք կգանատեսենք եղեր բազմաթիվ ալկայացություններու և էթնոսներու կործանման, այս անգամ էլ կարողանանք հաղթահարել այն մարդահրավերները, որոնք ծառացած են իմ ժողովրդիս առջև, հուսով եմ նաև ձեր աջակցությամբ։ Արևմտյան Հայաստան հայերով թե միրակործված ցեղասպանությունների յետք վանի մեջ հայերի պատմությունը մշակություն արտադրող շինությունների մեծ մասն ավերվել է։ Պատմական շենքեր են կանգուն են մնացել միայն քանի, իսկ մյուսները միայն պատերն են մնացել։ Հայկական արմատներով Իբրահիմ Իլհանով Կապրևանի Սիրտը համարվող արտամերտին մեջ ճանաչելաբարակ աշխատի պահպանել մինչև 1984 թվականը կառուցված տները և 600-700-ամյա ծառերը։ 1900-ականներու սկզբին Վանի պատմական շենքերի հիմնական կգտնվեին Վանի ամրոցեն դեպի արևելք, սակայն Ադոնց քալի մաս ավերվեցավ հայերուն պարտադրված քաղթի և Ադոնց մեյետ անպաշտպան մնալու պատճառով։ Հատկապես 2011-ին Վանի երկաշարժային յետ սկսված շինարարության արդյունքին հայերու դներով տեղը սկսեցին բարձրանալ բազմահարկ շենքեր և ապօրինի շինություններ։ Վերջին տարիներին իրականացված քաղաքային վերափոխումը և գեղձ ուրբանիզացման պատճառ դարձան, որ հայկական պատմական շենքերը մեկ առ մեկ քանդվին։ 32 տարի լրագրության սպայող Իբրահիմ Իլհանը թոշակի անցնել են յետ քյուր կյանքը նվիրել անհետացող պատմական շինություններու պաշտպանությանը և պատմական խաղողի այգիներու մշակմանը։ Անոր պապե մնացած տներին փացիով մինչև 1984 թվականը ապրել արտամետի մեջ պահպանել են նաև մոտ 700 դարվա ծառեր և գյուղատնտեսական առարկաներ։ Հարցազրույց տալով տեղական թերթերը մեկուն ասավ, մինչև 1015 թվական տատիկս ու բաբիկս կապրեին աստեղ, աստուները անոնք են կառուցել, անոնք մեզ է թողել նաև մեծ այգիմը։ Ես կփորձեմ պահպանելու վառ պայուլանոցի շատակը, աստարի դենգերը մոտ 200 տեսակի մրգադու ծառեր, թերևս ու արտոյական ժամանակներով և այլ տեսակներու, մոտ 20-25 տեսակ խնձորի ծառերը, որոնք հայտնի են որպես արդամետի խնձոր, ես կանգուն կբահեմ։ Այժմ կփորձեմ արեց են թագավորությունը մեր պապերի մնացած ժառանգությունը փոխանցել հաջորդ սերունդներուն, պատգամարմիններ են կպահանջեն պահպանել հայկական պատմական շինությունները։
Կներկայացնենք զանազան հայկականաբանական պարերը, որոնք պահպանված են Միացյալ Նահանգներու հայկական համայնքներուն մեջ։ Ըստ ծրագրին իրականացումին Համալուշա Մայձյանը կկորցակցի հայկական պարերու խումբը մասնագետներու հետ, որոնք յուրաքանչյուր պարի համար պատրաստած են պարային չափեր։ Խումբին անդամներ են Քարոլին Ռաբքևյանը, Սյուզան Եվգենելին Սինասյանը, Թոմ Փոզիկյանը և Ռափերտ Հարությունյանը։ Այստեղ ներկայացված են երկու պարեր՝ Սյուրյո Հյուսիս Արևմուտք գտնվող հայկական քեսաբավանեն։ Պարերու այս համադրությունը Թոմ Փոզիկյան սորված է հյուրերի դասարտության տարիներուն 1940-ականներու վերջը, Կալիֆոռնիայի մեջ քեսաբցի հայր է։ Կատարման բնույթը խառն պար աչեն առաջնորդին հետ, պարողնա ճկույտ մատները կփռնեն ձեռքերը վյուն թիրքին մեջ։ Սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականը երեք տարեկան շարունակ է իր գործունեությունը առցանց հարթակին վրա։ Այստեղ կարող եք ծանոթանալ Արևմտյան Հայաստանի 100-ից պատմությանը, մշակույթի և քաղաքական անցուդարձին։ Մեր հեռուստակայան կնե ամեն բան, որպեսզի աշխարհի տարբեր ծայրերաբրող հայրը իրազեկվի մեր բռնազավթված հայրենիքին մեջ, ինչպես նաև Արևելյան Հայաստան, Արցախ, Ջավախ տեղի ունեցած իրադարձություններով։ Հնարավորություն կուտան զիրար ավելի մոտիկեն ճանչնել և ավելի տեղեկացված լալում է իրավունքները միջազգային արձաններում մեջ պաշտպանելու գործին։ Ձեր աջակցությունը կարող ավելի բարձրացնել մեր հերթականային աշխատանքի արդյունավետությունը, որակը շարունակեք մնալ մեզի հետ, իսկ մենք ձեզի կապով ենք թարմ ու հետաքրքիր տեղեկատվությամբ։ Նշենք, որ մենք ինքնակով ազդով չենք զբաղվի, միասին մենք կարող ենք ավելին։ Լրիվ ավարտին կուն կդրինք Արարատ ժողովրդական երգը «Խոսք» Վազգենակ Ազխայգոսի, երաժշտություն Մարի Բոզբալյանի։ Մացեք, բարյավ։